Բարի գալուստ Գերմանիայի ամենառոմանտիկ և հմայիչ քաղաքներից մեկը՝ Հայդելբերգ։ Նախքան քաղաքի նեղ, սալարկված փողոցներով քայլելը, եկեք պահմիանանք այս հրաշք տեսարանին, որը բացվում է մեր առջև։ Հայդելբերգը մի վայր է, որտեղ պատմությունը շնչում է ամեն քարի մեջ, իսկ Նեկար գետի հովիտը քաղաքին տալիս է անկրկնելի խաղաղություն և վեհություն։ Տեսանյութի հենց սկզբում դուք տեսնում եք քաղաքի վերևում Կյոնիգսշտուլ լեռան լանջին բերխոյացող վեհաշուկ Հայդելբերգի ամրոցը, Հայդելբերգեր Շլոս։ Սա պարզապես շինություն չէ, այլ Գերմանիայի խորհրդանիշներից մեկը։ Չնայած այն այսօր կիսավեր է, սակայն այս կարմիր ավազաքարից կառուցված պատերը համարվում են վերածննդի դարաշրջանի ամենակարևոր հուշարձանները։ Ամրոցը դարեր շարունակ եղել է փալցի կուրֆյուրստների հզոր նստավայրը, սակայն ճակատագիրը դաժան էր նրա հանդեպ։ 17-րդ դարի վերջին ֆրանսիական զորքերի հարձակումները, իսկ հետագայում 1764 թվականին բնության հարվածը, կայծակի հարվածից բռնկված հսկայական հրդեհը ամրոցը վերածեցին հավերժական ավերակի։ Հետաքրքիր է, որ 19-րդ դարի ռոմանտիկ արվեստագետները Մարկ Տվենից մինչև Վիկտոր Հյուգոն գալիս էին այստեղ հենց այդ ավերակներով հիանալու և ոգեշնչվելու համար։ Այժմ մենք իջնում ենք ամրոցի բարձունքից և մեր զբոսանքը սկսում Կորնմարքտ հրապարակից։ Սա քաղաքի ամենագեղեցիկ և լուսանկարչական անկյուններից մեկն է։ Ձեր տեսանյութում դուք տեսնում եք մի արձան, որի գլխին ասես ոսկե արև լինի։ Սա Կորնմարքտի Մադոննան է։ Այն տեղադրվել է 1718 թվականին հիսուսյանների կողմից, որպես կաթոլիկ հավատքի հաղթանակի խորհրդանիշ։ Այդ ոսկե արևը իրականում Մարիամ Աստվածածնի շողշողուն լուսապասակն է։ Եթե մոտիկից նայեք արձանի հիմքին, կտեսնեք, որ Մարիամը ոտքով սեղմում է օձին, խորհրդանշելով բարու հաղթանակը չարի նկատմամբ։ Շարունակելով մեր ճանապարհը հին քաղաքի գլխավոր փողոցով, մենք մոտենում ենք Սուրբ Հոգու եկեղեցուն, Հայլիղ Գայստ Քիրխե։ Սա քաղաքի ամենամեծ և ամենահին տաճարն է, որի շինարարությունը տևել է ավելի քան 150 տարի։ Այն ունեցել է բարդ պատմություն, ժամանակին ծառայելով և կաթոլիկներին, և բողոքականներին միաժամանակ, եկեղեցու մեջտեղում կառուցված պատի շնորհիվ։ Բայց ուշադիր նայեք եկեղեցու արտաքին պատերին, որոնք դուք ձայնագրել եք։ Այստեղ փորագրված են բրեցելների պատկերները։ Սա միջնագեռյան արդարության խորհրդանիշ է։ Քանի որ այն ժամանակ չկային էլեկտրոնային կշեռներ, եկեղեցու պատին փորագրված էր ստանդարտ բրեցելի չափսը։ Եթե գնորդը կասկածում էր հացթուխին, այն դնում էր պատի փորվածքի մեջ, և եթե այն փոքր էր լինում, հացթուխը խիստ պատժվում էր։ Եկեղեցու հարևանությամբ տարածվում է Մարքտպլացը կամ շուկայի հրապարակը։ Սա քաղաքի աշխույժ սիրտ է, որտեղ դարեր շարունակ մարդիկ հավաքվել են առևտրի, տոնակատարությունների, բայց երբեմն նաև հանրային պատժերի համար։ Հրապարակի կենտրոնում գտնվող Հերկուլեսի շադրվանը կառուցվել է 1703 թվականին և խորհրդանշում է Հայդելբերգի բնակիչների հերոսական ջանքերը քաղաքը պատերազմներից հետո վերականգնելու գործում։ Այժմ թեքվենք դեպի Հիսուսյան եկեղեցի, Եզուիտ Քիրխե։ Սա վեհաշուկ սպիտակ կառույցը բարոկո ոճի իսկական գլխուգործոց է։ Ներսի սպիտակ պատերը և առատ լույսը ստեղծում են հոգևոր մաքրության մթնոլորտ։ Սա Հայդելբերգի կաթոլիկ թաղամասի կենտրոնն էր։ Մեր հաջորդ կանգը Հայդելբերգի ամենամեծ հպարտությունն է՝ համալսարանը։ Հիմնադրվելով 1386 թվականին, այն Գերմանիայի ամենահին համալսարանն է և աշխարհի լավագույն կրթօջախներից մեկը։ Այստեղ սովորել և դասանդել են տասնյակ Նոբելյան մրցանակակիրներ, սակայն ուսանողական կյանքը միշտ չէ, որ միայն գիտություն էր։ Դրա ամենազվարճակ ապացույցը ուսանողական բանտերն է՝ Studenten Karzer։ Քանի որ համալսարանն ուներ իր սեփական օրենքները, պոլիստությունը չէր կարող ձերբակալել ուսանողներին։ Եթե ուսանողը խմում էր, աղմուկ էր կամ կատակ էր հանրաքվության հետ, նրան ուղարկում էին այս բանտ։ Ժամանակին ընթացքում սա դարձավ պատվի վայր։ Ուսանողները պատերին նկարում էին իրենց դիմանկարները, գրում բանաստեղծություններ և թողնում գրաֆիտիներ, որոնք այսօր պահպանվել են որպես պատմական ժառանգութ։ Զբոսանքի վերջում մենք տեսնում ենք համալսարանական գրադարանի հրաշալի շենքը։ Սա աշխարհի ամենագեղեցիկ գրադարաններից մեկն է, որտեղ պահվում է հայտնի Կոդեքս Մանեսսե միջնագերյան երգերի ամենամեծ հավաքածուն։ Գրադարանի ճարտարապետությունը իր բազմաթիվ դետալներով հիշեցնում է քաղաքի հարուստ մշակութային շերտերը։
Հայդելբերգը քաղաք է, որտեղ յուրաքանչյուր անկյուն մի պատմություն է պատմում։ Մեր 5 րոպեանոց զբոսանքը ավարտվում է, բայց այս պատմական պատերը եւ հնամյան փողոցները դեռ երկար կպահպանվեն ձեր հիշողության մեջ որպես գերմանական ռոմանտիզմի անբաժանելի մաս։